հանձնել երեք կառավարությունները։ Առաջինը տնտեսական աճն է, թեև Հայաստանն անմասն ճգնաժամկետության և տարածաշրջանային ծառայության մարտահրավերների բացասական ազդեցությունից, բայց ռեսուրսների և ջանքերի կենտրոնացման կառավարության վստահ և ոչ ստանդարտ քայլերի արդյունքում մենք կարողացանք դիմակայել դժվարություններին և ապահովել տնտեսական աճը։ 2010 թվականի հունվար-նոյեմբերին տնտեսական ակտիվության ցուցանիշը կազմել է մոտ 3%։ Երկրորդ կառավարական նվաճում է, որ ուզենային գծեր սամադրական բարեփոխումների իրականացումն ու համաշխարհական քննադատության արդյունքում սամադրական փոփոխությունների ընդունումն է։ Հանրակրկովի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կոմիտեի սահմանության արժանացած նախագիծը անկասկած արժեքավոր հիմք է ծառայելու մեր հայրենիքի բարեկեցության ու կայուն զարգացման համար։ Առավելապես կարևորում եմ այն, որ սամադրական նոր լուծումներով կտրուկ բարձրանում է պետական իշխանության համակարգում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի դերակատարումը, ստեղծում են խորհրդանական վերահսկողության իրականացման իրապես արդյունավետ մեխանիզմներ, բարձրացնելով կառավարության աշխատակազմությունը։ Մեր արտանունն ունի համակարգ կայուն դինամիկա և գնալով ավելի լայն աշխարհագրություն։ Եվ 10 ամիսների արտանունը դեպի ապահ երկրները նվազել է շուրջ 1%, ընդհանուր արտանունը ունի լոկ 2%-անոց անկում։ Մեր կողմից կատարված վերլուծությունները միանշանակ վկայում են միանալով ԵԹՄ-ին Հայաստանի Հանրապետության հնարավորություն ստացավ մեղմել արտանունի նվազումը համեմատ տարածաշրջանում գտնվող համադրելի երկրներին, ինչպիսիք են Մոլդովան և Ռուսաստանը։ Միաժամանակ Հայաստանի Հանրապետության 2010 թվականի դեկտեմբերին սկսեց նոր լայնածավալ բանակցություններ Եվրոմիության հետ, որի շրջանակներում քննարկվել են ոչ միայն քաղաքական, այլև բազմաթիվ տնտեսական հարցեր, ուղղված մեծացնելու մեր փոխգործունեությունը Եվրոմիության անդամ երկրների տնտեսությունների հետ։